Alaverdi Hamanki avakanu hertakanisti orakarki arachin hartsa veraberum er Alaverdi Hamanki 2011 թվականի բյուջեի կատարման տարեկան հաշվետվության հաստատմանը. Համայնքի տարեկան բյուջեն եկամուտների մասով կազմել է 322,3 միլիոն դրամ, որից վարչական բյուջեի մասով 283 միլիոն և ֆոնդային բյուջեի մասով 35,5 միլիոն դրամ։ Բյուջեի եկամտային և ծախսային մասի վերլուծությամբ հանդես եկավ Ալավերդու քաղաքապետը։ Արտավազդ Վարոսյանը նշեց, որ սեփական եկամուտները հավաքագրվել են 105%-ով, սակայն կան խնդիրներ հարկատեսակների գծով։ Հողի հարկի տարեկան նախատեսված 6,850,000 դրամը իրականացվել է թերի 77,1%-ով, կազմելով 5,284,000 դրամ։ Պատճառներից մեկը այն է, որ իրավաբանական անձանց գծով մենք ACP կազմակերպության մասով ունենք դեռնախորդ տարիներից մեկ տարվա հաշվարկային գումարի չափով գերավճար, և բնականաբար 11 թվականին գերադասեցինք այդ գերավճարի հաշվին հաշվանցել ընթացիկ տարվա հողի հարկը, որպեսզի 12 թվականից ընդունի ընթացիկ ռիթմի մեջ։ Սակայն քաղաքապետը նշում է, որ ամենաբարդ հավաքագրվող հարկատեսակի հողի հարկի ապարտների գծով կառավարության որոշումը կհեշտացնի համայնքների աշխատանքները։ Ըստ Արտավազդ Վարոսյանի, բյուջեի կատարողականը հիմնականում սոցիալական բնույթի է եղել։ Կապիտալ ծրագրերի համար նախատեսված գումարներով 14 բնակելի շենքերի տանիքներ, 5 բարձրահարկերի վերելակներ են վերանորոգվել, բարեկարգվել են ճանապարհներ, իսկ գումարի գերակշիռ մասը աղբավայրի կառուցման ծախսերին են ուղղվել։ Կիսատ մնացած կապիտալ ծրագրերի մի մասը նախատեսված է շահունակել 2012 թվականին։ Խոսքը գնա Բաղրամյան լուսացեի շենքի տանիքի նորոգման ու դերևս չի սկսված, եւ ապա դուք գիտեք Հայբեշ թաղամասի տանիքի վերանորոգումը, ինչպես նաեւ եղանակները հանգարեցին ճանապարհաշինության նախատեսած ծրագրերին, շատ խնդրահարույց թեմա է սա, Էնգելս թաղամաս սեփական սեկտոր տանող ճանապարհի վերանորոգումն է նախատեսած, որ հնարավորությունը բազմաթիվ անգամ այդ հարցը բարձրացրել է, ինչպես նաև Սարահարթի 12 դպրոցի դիմացից միջ թաղամասային ճանապարհ, ասենք կարելի ասել, որ գնում միանման ներքև մետալուրգների փորձին, այսինքն շեշտադրումը դրել ենք այս ծրագրերում արդեն ոչ թե կենտրոնական փողոցներին, այլ միջ թաղամասային ներքին ճանապարհային ցանցին, որը ևս լուրջ բարեկարգման կարիք ուներ։ Սուբվենցիաների հաշվինը, որ մենք կարողացանք լրացնենք և ինչ-որտեղ հավասարակ շռենք մեր բյուջեի հաշվին կատարվող սոցիալական բնույթի ծախսերը կապիտալ ծախսերի հետ։ Այնուհետև քննարկվեց օրակարգի հաջորդ հարցը, այն 2012 թվականին բյուջեի մեջ փոփոխություն կատարելու մասին էր։ Խոսվեց համայնքի բյուջեի համար բերդարձած տխրահարճակ վարկի մասին։ Ալավերդու 2012 թվականի բյուջեի պահուստային ֆոնդից 98,000 դրամ հատկացվեց վարկի վճարումն ուշացնելու, տուժ տուգանքները վճարելու և այլ ծախսերի համար։ Բեզմեթս փակբաժնի տրիական ընկերությանն Ալավերդու քաղաքապետարանին տրամադրած աղպատար մեքենայի պարտադիր տեխնիկական զնության, պետական համարանիշի, տեխնիկական անձնագրի և ապայի համար 95,000 դրամ հատկացվեց, 50,000 դրամ էլ նախատեսվեց Ալավերդու քաղաքապետարանի համար էլեկտրոնային ստորագրության ձեռքբերման ծախսերի համար։ Օրակարգի երրորդ հարցը վերաբերում էր աջուրդային եղանակով Թումանյան փողոցի 28B հասցեում գտնվող արտադրական նշանակության կաթսայատան շենքը 74 քառակուսի մետր մակերեսով և զբաղեցրած հողամասը 96.86 քառակուսի մետր մակերեսով 640,000 դրամ մեկնարկային գնով օտարելու մասին։ Ավականու նիստի օրակարգի բոլոր հարցերին ավականու անդամները միաձայն կողմ քվեարկեցին։ Արմանուշ Նիազյան, Գևոր Քոչինյան, լուրեր։